Պարոն Ղազարյան, կարծես թե Սարգսյան, Սարգսյան Տրդատն էլ հաստե։ Կարծես թե Տրդատ այդ մեր ՔՊ անդամ պատգամավորները խուսափում են ձեր հետ հանդիպելուց, նախորդ անգամ էլ փոխխոսնակ Ռուբինյանը չհանդիպեց, ինչ ընթացքում է գտնվում ձեր բողոքարկումը։ Ռուբինյանի չհանդիպելու հետևանքով ես հաջորդ օրը գլխավոր դատախազություն հաղորդում եմ ներկայացրել, որովհետև քրեական օրենսգիրքը մի հանցատեսակ ունի նկարագրվող, որը կոչվում է խտրականություն, եւ այդ հանցակազմը ավելի երկրորդ մասով հոդվածի ավելի բարդացնող հանգամանքներ ունի, պայմանավորված պետական պաշտոնյայի կողմից խտրական վերաբերմունքի ցուցաբերումը, եւ քրեական օրենսգիրքի այդ հոդվածով ես արդեն հաղորդում եմ ներկայացրել գլխավոր դատախազին, որպեսզի նախ նախաձեռնվի վարույթ եւ միջնորդություն ներկայացնի ազգային ժողովին Ռուբեն Ռուբինյանի անձեռնմխելիությունից զրկելու եւ նրան այդ գործում որպես մեղադրյալ ներգրավելու համար։ Ձեր պատճառով էլ չեկավ հանդիպման, թե այլ Չէ, ինքը հանդիպման եկել էր։ Ձեզ հետ Ինքը մեզ ազգային ժողովի աշխատակազմի ընդունարանի աշխատակիցը տեղեկացրեց, որ հանդիպումը եղել է, ինձնից առաջ այլ քաղաքացու ընդունել է եւ հայտնեց, փոխանցեց պարոն Ռուբինյանի խոսքը, որ պարոն Ռուբինյանը միայն ինձ հետ չի ուզում հանդիպի։ Այսինքն մյուս բոլոր քաղաքացիների հետ պատրաստ է հանդիպել եւ հանդիպել է եւ խտրականություն է ցուցաբերում միայն իմ նկատմամբ։ Իսկ քրեական օրենսգրքում հենց ասում է խտրական վերաբերմունքի ցուցաբերումը աշխարհայացքի կամ այլ քաղաքական կամ այլ հայացքներով պայմանավորված, դա հանցագործություն է։